Իգական սեռի քաղաքացիները կամավորության սկզբունքով հնարավորություն կունենան 6 ամիս ժամկետով պարտադիր զինծառայության անցնել։ Սա ըստ Նիկոլ Փաշինյանի պրոֆեսիոնալ բանակ ունենալու հայեցակարգերից է։ Կամավոր է լինելու ծառայությունը ինչ են կարող պարտադիր դրել։ Վարչապետ, կամավորը իրենց ցանկությամբ ներկայանալու։ Կամավորը միչև զորակոչվելու պահը 6 ամիսը դառնում է պարտադիր։ Իրավունք են ունենալու 6 ամսյա ժամկետը լրանալու հիմքով զորացրվելու փոխարեն պաշտպան հայրենիաց ծրագրով դիմել եւ անցնել 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Օրենքի նախագծերը մինչև այս նստաշրջանի ավարտը կներկայացվեն ազգային ժողով։ Օրենքի կիրարկումը տեղի կունենա զմերային զորակոչի ժամանակ։ Լիարժեք ծառայության դեպքում իգական սեռի ներկայացուցիչները ծառայության ավարտին կստանան 1 միլիոն դրամ պատվովճար։ Ծառայությունը լինելու է նորմալ ծառայություն, այսինքն դա չի լինելու զբոսանք զորամասում, դա լինելու է նորմալ զինվորական ծառայություն։ Այդ 6 ամսվա ծառայության արդյունքում կլինեն ծառայողներ, ովքեր կզորացրվեն եւ կվերադառնան քաղաքացիական կյանքի։ Այդ մարդիկ կհամալրեն մեր երկրի զինված ուժերի պահեստազորը։ Կառավարության որոշմամբ 34 միլիոն 200 հազար դրամ կհատկացվի 44-օրյա պատերազմում անհետ կորած զինծառայողների ընտանիքներին։ Զինծառայողի ընտանիքին տրամադրվող սոցիալական աջակցության ամսական չափը կազմում է 300 հազար դրամ։ Հուլիսի 1-ից քաղաքներում եւ 1000-ից ավելի բնակչություն ունեցող գյուղական բնակավայրերում կներդրվի անկանխիկ վճարման համակարգ եւ նպաստները կվճարվեն անկանխիկ։ Նպաստառուներն իրենք պետք է ընտրեն բանկը։ Հակառակ դեպքում բանկն իրենց փոխարեն ընտրություն կկատարի։ Աշտարակում ակադեմիական քաղաքի հիմնումից հետո Հայաստանը կունենա 8 բարձրագույն ուսումնական հաստատություն։ Այդ բուհերի ֆինանսավորումն ամբողջությամբ կլինի պետական։ Ակադեմիական քաղաքը բաղկացած կլինի 3 կլաստերներից, որտեղ տեղակայված կլինեն համապատասխանաբար արվեստների ուղղության համալսարանը, տեխնոլոգիական ուղղվածության համալսարանը, իսկ 3-րդ կլաստերը, որը բավական մեծ է, կարող է ընդգրկել ինչպես կրթական, սպայական ուղղվածության բուհերին, այնպես էլ հյուրընկալել միջպետական ու մասնավոր բուհերին։ Հիմա ակադեմիական քաղաքը տեղակայվելու է Երևանի Կոտայքի եւ Արագոծոտնի մարզի հատման տեղում, այսինքն ըստ էության 3 վարչական խոշոր միավորների հատման տեղում։ Փաշինյանը հայտնեց, որ ակադեմիական քաղաքի նախագիծը Հայաստանի կառավարության ամենամեծ նախագիծն է լինելու։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։